Արտաքին աշխարհի բոլոր ազդեցություններն առաջին հերթին արտացոլում են մաշկը և մազերը։ Միևնույն ժամանակ դրանք ամենաարագն են ենթարկվում տարբեր քիմիական ազդեցություններին։ Եթե մաշկի բուժման բազմաթիվ տարբերակների մասին անընդհատ կարող ենք լսել, ապա մազերի լիարժեք առողջացման խնդիրը քիչ մասնագետներ են լուծում։ Beauty Armenia ապրանքանիշը Հայաստանում գրանցվեց 2012 թվականին։ Այն ներառեց լեհական Bell Cosmetics, ամերիկյան GT Cosmetics հանրահայտ ապրանքանիշերը և աշխարհահռչակ իտալական Claudia Pazzini մազերի խնամքի բնական միջոցները։ Եվ այն արդյունքները, որոնք ստանում են մասնագետները, գերազանցում են ոչ միայն նրանց սպասելիքները, այլև երևակայությունը։ Որպես վարսահարդար և ոճաբան ես շատ կարևորում եմ, թե ինչ նյութով կաշխատեմ ես։ Սկզբում ես շատ թերահավատորեն էի մոտենում այս թերապիային, բայց այն համոզվելու համար ես օգտագործեցի իմ մազերի վրա և շատ գոհ եմ։ Alinea խնամքի միջոցներով կատարվում է մազերի թերապիա, որն իրենից ներկայացնում է մազերի բուժման ամբողջական համալիր, և այսպես, որոնք են գործոնները, որ ազդում են մազի որակական հատկանիշների վրա։ Թերապիան սկսում ենք համար 1 շամպունից, որը նախատեսել է Pazzini ընկերությունը մազերի կուտիկուլաները բացելու համար։ Մազերի կուտիկուլաները բացելը շատ կարևոր է, որովհետև տվյալ պարագայում ողջ նյութերի պարունակությունը չենք կարող պարզապես մազերի մակերեսից հեշտությամբ ներթափանցել մինչև մազերի ընդերքը։ Այնուհետև մենք կիրառում ենք Thermax տեսակի նյութը։ Այն ունի կպչուն հատկություն և իր մեջ պարունակում է մազերի ԴՆԿ-ն, այսինքն հիշողությունը։ Theramax կոչվող նյութի գործառույթները բավական շատ են։ Նյութը կարող են օգտագործել ոչ միայն թերապիայի ժամանակ, այլև ցանկացած պահին, պարզապես մազերի որակական փոփոխություն ստանալու համար։ Նյութն ունի կարևոր մի շարք հատկություններ, պահպանում է մազերը ջերմությունից և արտաքին այլ ազդակներից։ Թերապիան կատարվում է լիարժեք բնական նյութերով։ Հարուստ է մազերի համար անհրաժեշտ և վիտամինով, արգանի յուղով, կերատինով, պապայայի յուղով, B26 մոլեկուլով և այլ օրգանական նյութերով։ Նյութերը հակաալերգիկ են, թույլատրում են անգամ հղիներին և երեխաներին։ Թերապիայի հիմնական նյութերը հինգն են, առանձնացված են հինգ խմբերի համար, որոնք ներառում են բոլոր տեսակի կառուցվածքով մազերը։ Ես կուզենայի առանձնահատուկ նշել Fluido գելի մասին, բարակ և ճյուղավորվող կամ ընդհանրապես ոչ մի ստայլինգի չենթարկվող մազեր առկա են շատ։ Տվյալ դեպքում ինչ է անում այս նյութը՝ բարձրացնում է մազի որակը, տալիս է объёմ, հաստություն, ընդգծվում է ամեն մի հատիկը մազի և տվյալ դեպքում այդ մազի հետ կարելի է աշխատել տարբեր ոճերով։ Հաջորդը High Laser տեսակն է, նախատեսված այն դեպքերի համար, երբ քիմիական ներկերի միջոցով բավական հաճախ կատարվել են մազերի գունաթափում։ Արդյունքում դրանք կորցրել են բնական տեսքը, ամբողջությամբ զրկվել որակից և փայլից։ Այս նյութը կարելի է ճանաչել նուշի յուղի յուրահատուկ հոտով։ Intenso տեսակն է, որը նախատեսված է գանգուր և շատ չոր մազերի համար, որի միջոցով մենք կարողանում ենք ստանալ հարթ և էլաստիկ որակյալ մազեր։ Ռեգեներանտե տարբերակն է, որը նախատեսված է այն տեսակի մազերի համար, որոնք ճյուղավորվում են, չունեն փայլ։ Ստիլերիչո տարբերակն է, որը գանգրահերներին առաջարկում են կատարել թերապիա, պահպանելով իրենց գանգուրները հենց այնպիսին, ինչպիսին որ իրենք ունեն։ Թերապիան կատարվում է մեկ անգամ և տևում 3-ից 3,5 ժամ, որից հետո հաճախորդն օգտագործում է Alinea խնամքի տնային միջոցները ըստ համապատասխան ցուցումների։ Alinea թերապիայի միջոցով ազատում ենք հաճախորդին հաճախակի և անդադար գեղեցկության սրահներում հարդարվելու գործից։ Alinea խնամքի միջոցների լիարժեք ներգործությունն ապահովում է Pazzini ֆիրմայի հատուկ սարքավորումներով։ Այս գործիքով աշխատելիս ավելի արդյունավետ է օգտագործել Pazzini ընկերության Alinea խնամքը, քանի որ նրանք իրենց մեջ պարունակում են մազերին անհրաժեշտ վիտամիններ, որոնք ինֆոկարմիր լույսի օգնությամբ ավելի խորն են ներթափանցում մազերի մեջ։ Նախ ասեմ, որ սա Pazzini ընկերության գլուխգործոցներից մեկն է, որը նորություն է աշխարհում, ու նրա առանձնահատկություններից մեկն այն է, որ կարմիր լույսի օգնությամբ հարդարման ընթացքում կարգավորվում է գլխամաշկի արյան շրջանառությունը։ Բացի այդ, կարմիր լույսը հարդարման ընթացքում պահպանում է pH բալանսը, որը չի վնասում մազը։ Ալինեա թերապիայի մեջ պարունակում է բնական եւ բուսական P26 մոլեկուլը, որը մազերին տալիս է էլաստիկություն, փայլ եւ որակ։ Հենց դա է հանդիսանում առաջին պայմանը մազերի սնուցման համար։ Այդ մազերի սնուցումը մենք կարող ենք ներծծել մազերի մեջ, որպեսզի տեսնենք նրա էֆեկտիվությունը, մենք օգտագործում ենք լազերտեք սարքը։ Թերապիայի արդյունքում երաշխավորվում է բացարձակ որակ, չխաթարելով մազերի բնական կառուցվածքը։ Մեր նյութերի մեջ չկա ֆարմալդեհիդ նյութի պարունակությունը։ Այս ամենը կատարվում է միմիայն ամինոթթուների միացության հաշվին։ Պահպանման ժամկետը առհասարակ տրվում է 6 ամիս, բարակ մազերի համար 1 տարի եւ ավելի։ Չափից դուրս չորացած, փայլը, գույնը, էլաստիկությունը առհասարակ կորցրած մազերը խորհուրդ են տրվում 4-րդ ամսում օգտագործել, այնուհետև ավելի ուշ։ Beauty Armenia ապրանքանիշը ներկայացնում է Շապին Գարայ ընկերությունը։ Ընկերության նպատակը Հայաստանում եվրոպական չափանիշներին համապատասխան ծառայությունների մատուցումն էր։ Դրա համար որակյալ արտադրանք կիրառելուց բացի անհրաժեշտ էր նաև բարձրակարգ և արհեստավարժ մասնագետների թիմ հավաքել։ Կլաուդիա Պացինի ընկերության հետ համագործակցության հենց սկզբից ընկերության մասնագետները վերապատրաստվեցին Իտալիայում։ Այսօր այս արտադրանքն օգտագործվում է ոչ միայն Պացինի սրահ-ստուդիաներում, այլև Երևանի առաջատար գեղեցկության սրահներում։ Վերջիններիս մասնագետներն արտադրանքի ամբողջ տեսականուն և կիրառման տարբերակներին լավագույնս տիրապետելու համար պարտադիր մասնակցում են վերապատրաստման դասընթացներին։ 1 տարի ինչ կիրառվում է այս ապրանքանիշը Հայաստանում, ունենք հիանալի արդյունքներ և ամենակարևոր արդյունքը հենց մեր գոհունակ հաճախորդներն են և մեր կատարած աշխատանքը։ Նորաձևության և գեղեցկության չափանիշները կարող են փոխվել ամեն օր, բայց երբեք չի փոխվում դրանց ամենակարևոր երաշխավորը՝ առողջ տեսք, ահա մեր գեղեցկության հիմնական պայմանը։